Կառավարությունը հաջորդ տարվանից մեկնարկում է Նորքի անտառների կամ ինչպես մայրաքաղաքի բնակիչներն են ասում Երևանի թոքերի վերականգնման գործընթացը։ Նախատեսում է ներդնել կաթիլային ոռոգման համակարգ։ Երևանի թոքերը վիրահատական միջամտության արդյունքում փոքրացան 2004-ին։ Նախկին կառավարությունը որոշել էր անտառի 46.5 հեկտար տարածքը առանձնացնել ու ընդգրկել բնակավայրերի նշանակության դասակարգման մեջ։ Այժմ հայ անտառին մնացել է 56 հեկտար։ Այս շաբաթ վարչապետի մակարդակով հայտարարվեց Նորքի անտառի վերականգնման մասին։ Նախագիծը մշակել է շրջակա միջավայրի նախարությունն ու ներկայացրել կառավարության քննարկմանը։ Այն կիրականացվի երկու փուլով՝ փաստաթղթերի կազմում և ոռոգման կաթիլային համակարգի ներդնում։ Առաջին փուլը կիրականացվի այս տարի նախնական հաշվարկներով փաստաթղթերի կազման համար կտրամադրվի 6 միլիոն դրամ։ Երկրորդ փուլով հաջորդ տարի 120 միլիոն դրամով կներդրվի ոռոգման համակարգը։ Նորքի անտառների տարածքը հայ անտառի ենթակայության տակ է, այն 56 հեկտար է, որից 45 հեկտարը ծառածածկ է։ Տարածքի գերակշիռ մասը ոռոգվում է սովորական համակարգով։ Կաթիլային ոռոգման համակարգը կներդրվի շուրջ 20 հեկտար տարածքում, որից հետո կտնկվեն նոր ծառեր։ Կաթիլային ոռոգման համակարգը նախատեսվում է իրականացնել այդ ազատ տարածքների, բայց այդ կտրած տարածքներում և այն տարածքներում, որոնք վնասվել էին այս ամռանը տեղի ունեցած հրդեհի արդյունքում։ Ինչու նախարարությունը որոշեց ծառերը ոռոգել հենց կաթիլային համակարգի միջոցով, Լուսինե Ավետիսյանի խոսքով պատճառները մի քանիսն են։ Լանջը ունի մեծ թեկություն, այնտեղ կան խորոչներ, ժողովրդական լեզվով ասած կոչվում են հարամիներ, եթե սովորական ոռոգման ձևով ենք իրականացնում, ջուրը հոսում է ներքևում գտնվող տների, նկուղներն են լցվում անգամ և այլ, այսինքն ծառը ինքը չի ստանում այդ անհրաժեշտ ջուրը, և կաթիլային ոռոգումը այդ առումով ավելի արդյունավետ կլինի։ Բնապահպան Կարինե Դանելյանը դրական է գնահատում Նորքի անտառների վերականգնման նախաձեռնությունը։ Երևանը խիստ կարիք ունի կանաչապատման, և հատկապես հենց այդ տարածքների, որտեղից քամիները փչում են դեպի քաղաք։ Դանելյանը նաև անդրադարձավ 2020-ից մեկնարկող 10 միլիոն ծառ տնկելու կառավարության գաղափարին, որի մաս է կազմում Նորքի անտառների ծառատունկը։ Անհրաժեշտ է հավաքել մասնագետների խումբ, և բուսաբաններ, և հողաբաններ, և երկրաբաններ, էկոլոգներ և այլը։ Մասնագետները պնդում են անտառի վերականգնման համար բավական մեծ ջանք կպահանջվի։ Գևորգ Թոսունյան, Էդգար Դավթյան, Լուրեր։